Բանակային շաբաթն ամփոփելու ժամանակն է, բարի երեկո։ Թողարկման մեջ տեղ գտած գլխավոր թեմաների մասին նախամառոտ։ Ռեպորտաժ Սամանի հարավային ուղությունից ուժեղացված ռեժիմով ու շուրջօրյա զգոնությամբ հայ դիրքապանները շարունակում են ծառայությունը տեսահսկման տակ պահելով հակառակորդի ցանկացած շարժ։ Պատերազմի աստծո երթվյալները պատիվ ունենք ներկայացնելու Արցախյան վերջին պատերազմի վիրտուոս հրետանավորներից մեկին՝ փոխգնդապետ Սուրեն Հարությունյանին։ Միշտ պատրաստ պաշտպանելու հայրենիքի սահմանները զինուժը ներկայացնում է ևս մեկ հերոսապատում մերօրյա հերոսի լեյտենանտ Մատինյանի մասին։ Հայոց բանակի խիզախ հայուհիները մարտական հուշերն են ամփոփում նաև կամավոր Արցախյան ռազմաճակատ մեկնած նորավարտ աղջիկ սպաները։ Եվ կրկին գեղեցիկ սեռի մասին, նրանք ընտրել են հայրենիքի պաշտպանի մասնագիտությունը որպես կենսակերպ ու առաքելություն։ Զինուժի օբյեկտիվում ռազմական բուհերի աղջիկ կուրսանտներն են։ Պատերազմն ավարտվել է, սակայն խրամատային ենթակառուցվածքներն ամրացնելու և կատարելագործելու անհրաժեշտությունը շարունակում է մնալ օրակարգային խնդիր։ Ինչպես առաջնագծի մյուս հատվածներում, այնպես էլ սահմանագծի հարավային ուղությամբ ուժեղացված զգոն ծառայությունը շարունակվում է։ Հայ դիրքապահները ուշի ուշով հետևում են հակառակորդի գործողություններին, արձանագրելով յուրաքանչյուր կասկածելի շարժ։ Նաիրա Համբարձումյանն է զրուցել հարավային սահմանի պահապանների հետ։ Բացի յուրաքանչյուր գիտակցի, որ մենք սանից թանկ բան չունենք։ Առաջնագծում ամեն դիրքը մի պատմություն է, մի նվաճում, մի հաղթանակ։ Ու հրամանատարն այդ հաղթանակների պատմությունն է անում, ամեն մեկի մասին առանձնահատուկ ոգևորությամբ պատմում։ Կարևոր ու պակաս կարևոր դիրքեր չեն լինում։ Դիրքը դիրք է ու թեկուզ կյանքի գնով դիրքը պետք է պահել, որովհետև ամեն մի դիրք ապրելու տենչով է դրվում, ամեն բարձունքը նվաճում է հասար բարձունքին։ Բարձրում մնալու համար ամեն զոհողության պետք է պատրաստ լինես։ Բարձունքն իսկապես անգին է ու հրամանատարի միտքն ընդհատվում է, մեքենան կանգ է առնում, դիրքի ավակն է ձևացում, հակառակորդի կողմից շարժ չի նկատվել։ Համաձայն արտաքնաշողի սկսել են գործը ըստ իրավիճակի։ Հրամանատարը լրացուցիչ անգամ հրահանգավորում է շրջում խրամատներով, դիտորդին ցուցումներ տալիս, հորդորում զգոն լինել և ոչ մի դեպքում չտրվել հակառակորդի հնարավոր սադրանքներին։ Գողությունը լավ է զգոն են, մարտական հերթապահությունը լավ է աչալուրջ են տանում, ու արդեն միջև խորքը ամեն ձևի դիտարկումը հակառակորդի շարժը, պարկածելով, որ նման ձեպք է տեղի չկա, ընդհանրապես սա տարածքը ամբողջ պաշտպանության շրջանը մեր հսկողության տակ է, նաև մենք դիտարկում ենք հենց առանձնապես բան չկա, վերահսկել ես պայմանագրությունը սա։ Փոխգնդապետ Թամրազյանը վստահեցնում է, առանձնահատուկ կարևոր են անձնակազմի ու հրամանատարի անկեղծ շփումները։ Կարևոր է, որպեսզի զորքն իսկապես ճանաչի իր հրամանատարին։ Վստահի, զորքն իր առաջնորդին պետք է հավատա, զորքն ու հրամանատարը պետք է մեկ գաղափարի շուրջ համախմբված լինեն։ Մարտի դաշտում շատ հաճախ միմյանց հանդեպ հենց այդ անկեղծ հավատն է լինում վճռորոշը։ Չդուք տեսել անհնարին, որ իրոք մարտիկ միջև վերջի շունչը պայքարել են։ Մարտերը շատ թեժ էին, բայց մեր զինվորները իրոք հերոս։ Հումորը անպակաս, մարտունակ։ Փորձում ենք հնարավորի չափով պահել մեր հողերը։ Ալեքսեյ Հարությունյանն ինքը սահմանամերձ բնակավայրում է ապրում։ Ասում է, պատերազմի դառնությունը դեռ 90-ականներին են զգացել։ Իրենց գյուղը եզերող այս խրամատներն էլ հենց այդ տարիներին են փորվել, եւ առ այսօր գյուղի տղամարդիկ պայմանագրային զինծառայողի կարգավիճակով ամսվա կեսը առաջնագծում են, միմյանց հերթապահելով գումարտակի կազմում իրենց գյուղի սահմանն են պահում։ Կամավոր հիմունքներով ընդգրկվել է Արցախի պաշտպանական ուժերին աջակցել շտապող ծորաբաժանման կազմում, եղել է առաջնագծի մի քանի հատվածներում։ Մարտերը ծանր էին, բայց վստահեցնում է, իրենք արել են առավելագույնը։ Մարտունակությունը բարձր դիրքի վրա է, ոչ մի խանգարող հանգամանք չունենք մենք։ Ու հուսով եմ չի էլ լինելու։ Անհրաժեշտության դեպքում պատրաստ ենք կռվելու հանուն մեր ազգի, մեր հողը ջրի, մեր պետության, մեր ընտանիքի։ Ալեքսեյը և գումարտակից մի խումբ այլ տղաներ Արցախում էին կռվում, իսկ ստորաբաժանման մյուս հատվածն այստեղ էր շարունակում պետական սահմանի պահպանությունը։ Պատերազմական օրերին թեև սահմանագծի այս հատվածում հարաբերական անդոր է եղել, սակայն տղաները պատրաստ են եղել անհրաժեշտության դեպքում կասեցնել ցանկացած ոտնձգություն։ Շարքը Միքայելյանը պատրաստ է մարտի։ Իսկ դրադադարի խախտումներ դիմում են հակառակորդի կողմից
ակտիվություն տեղաշար։ Չենք նկատել, չկա, այսինքն զորոլներ կնկատենք, չէ, հրադադարի խախտումը չի եղել, երկու կողմն էլ, մենք էլ, իրանք էլ շատ հանգիստ իրավիճակա։ Ամբողջ սահմանով մեկ։ Իսկ անձնակազմը պատրաստ է, եթե հանկարծ որևէ շարժ լինի, միանշանակ, դրա մասին դաժե խոսք կարա չլինի ու կասկածը կարա չլինի, բա ոնց, ցանկացած պահի, ցանկացած ժամանակ, թե գիշեր, թե ցերեկ։ Այս պահին են հայկական բանակի առաջապահ ստորաբաժանումները շարունակում են պետական սահմանի պահպանությունը։ Անհրաժեշտության դեպքում պատրաստ ցանկացած պահի մինչև անգամ կյանքի գնով պաշտպանել իրենց վստահված մարտական դիրքը և ոչինչ չզիջել հակառակորդին։ Նաիրա Համբարձումյան, Աշակ Խաչատուրյան, Զինուշ։ Այն, որ մեր բանակի շարքերում հայրենիքի նվիրյալ պաշտպանների պակաս երբևէ չի եղել, ցույց է տալիս ժամանակագրությունը, մարտական դեպքերն ու դրվագները և իհարկե Արցախյան վերջին պատերազմը։ Համազգեստ և ուսադիր կրող յուրաքանչյուր զինվորական հավատարիմ է իր սրբազան առաքելությանն ու անկախ դժվարություններից և վտանգի աստիճանից միշտ շարժվում է առաջ։ Այդպիսին է նաև ներկայացվող տեսանյութի հերոսը, մասնագիտությամբ հրետանավոր, զորամասի հրամանատարի տեղակալ փոխգնդապետ Սուրեն Հարությունյանը։ Շատերի նման նրա անմնացորդ նվիրումը հայրենիքի պաշտպանության գործին ամրագրվեց 44-օրյա ծանր մարտերի ընթացքում, բացառիկ արիության ու խիզախության դրսևորմամբ։ Փոխգնդապետ Հարությունյանի ղեկավարած ստորաբաժանումը մարտնչել է Արցախյան ռազմաճակատի ամենաթեժ ուղություններում, փայլուն իրականացնելով առաջադրված մարտական խնդիրները, անչափելի կորուստներ պատճառելով թշնամական ուժերին։ Սովորել եմ Սանկտ Պետերբուրգի ռազմահրետանային համալսարանում, 5 տարի սովորելուց հետո ավարտելով կարմիր դիպլոմով նշանակվել եմ մեր զինված ուժերում որպես դասակերամանատար։ 2017 թվականին ընդունվել եմ նույն ռազմահրետանային ակադեմիան և ավարտել եմ ոսկի մեդալով։ Ապոգնտապետ 30 հերտանային դիվիզիոնի ազդակազմը պատրաստի կրակի կառավարման վարժանքների, դիվիզիոնի շտաբպետ Մայոր Զուլեն։ Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն փոխգնդապետ։ Փոխգնդապետ Հարությունյանի մասնագիտական ու ծառայողական ուղին սկսվելու միջև օրը շարունակվում է գերազանց առաջադիմության ցուցանիշով, որն ուրվագծվեց ու արտացոլվեց հատկապես Արցախյան վերջին պատերազմում, հրետանավոր սպայի բացառիկ արիության ու խիզախության դրսևորմամբ։ Ոսկե մեդալակրին շնորվեց նաև մարտական խաչ առաջին աստիճանի շքանշան։ Հակառակորդի արկերի պայթյունների տակ խոցել ենք ավտոշարասյուն, մոտ 30-ից 40 ավտոմեքենա, ինչպես նաև խոցել ենք հակառակորդի տանկերի կուտակում։ Թե ինչպես է գործել մեր հրետանին 44-օրյա ծանր մարտերի ժամանակ, պատմել ենք բազմիցս հակառակորդին հասցված գերճշգրիտ խոցումների արդյունքներով, թշնամու մարտկային ու զինտեխնիկայի կուտակումների ոչնչացման փաստերով ու տեսանյութերով։ Ազնակազմ ստացել է խնդիր, ուղել նշանակետի վրա և զեկուցել մարդկոցի ավակ սպային։ Կատելագործում ենք անձնակազմի մասնագիտական ունակությունները։ Պայթուցիչ Բեկորյան և Ֆուգասային։ Այսօր արդեն հետպատերազմյան փուլում Սուրեն Հարությունյանի ստորաբաժանման մարտական փորձառություն ունեցող զինվորները կրկին պատրաստվում են սովորում, զինվում նոր գիտելիքներով ու հմտություններով։ Պատերազմ փորձը ցույց է տվել, որ հրետանավորները պատրաստ են եղել իրենց առջև դրված խնդիրները կատարելու բարձր հակարդակի վրա։ Պետք է անձնակազմը կրթել, միշտ նախապատրաստել պատերազմը, քանի որ մեր հակառակորդը միշտ ռազմատենչ հայտարարություններ է կատարել, և ես միշտ անձնակազմին, սպայական կազմին պատրաստել եմ դրան։ Ոտքի զգաց, պարոն փոխգնդապետ, Դ30 հրետանային դիվիզիոնի 3-րդ մարտկոցը ձեր անունով նստած է։ Վարժադաշտում թե մարտադաշտում հաջողության գաղտնիքը ուղիղ համեմատական է զինվոր սպա փոխհարաբերություններին։ Ավելի քան 20 տարի բանակի շարքերում պատվով ու անմնացորդ նվիրումով ծառայող փոխգնդապետի համոզմունքն է։ Զինվորներին վերաբերում եմ որպես ինձ շատ հարազատ մարդիկ, որովհետև եթե դու քո ենթակային չվերաբերես որպես հարազատ քեզի, և ինքը չի հասկանա քո լեզուն, և դու իրա լեզուն չես հասկանա։ Պատերազմից հետո էլ ավելի սերտացավ մեր կապը իմ ենթակա հրետանավոր անձնակազմի հետ։
Այդ կապն է դարձել նաև նորովի ու նոր երանդով ծառայելու, հետպատերազմյան մարտահրավերները հաղթահարելու և միասնական ջանքերով նոր հաջողությունների հասնելու երաշխիքը։ Ու ինչպես հատուկ է մեր բանակի նվիրյալ սպաներին փող գնդապետ Հարությունյանի համար եւս այդ երաշխիքի առանցքում զինվորականի շուրթերից պարբերաբար լսվող ու նաև պարտավորեցնող արտահայտությունն է։ Պատիվ ունեմ։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Մեր օրյա հերոսների եւ նրանց գործած սխրանքների մասին դեռ երկար են խոսելու, քանի որ հետպատերազմյան կարևորագույն խնդիրներից մեկն էլ հերոսների կերպարի արժևորումն է։ Եվ որքան էլ ժամանակ անցնի, նրանք պետք է փառաբանվեն, իսկ նրանց հերոսության մասին պետք է իմանա յուրաքանչյուր հայ մարդ։ Լեյտենանտ Մատինյանը այդ հերոսների շարքից է, սպա, որն անմնացորդ նվիրումով գործել է պատերազմի ամբողջ ընթացքում, եւ այսօր էլ իր մարտական փորձն ու գիտելիքներն է փոխանցում ենթակա զինվորներին, այն նորակոչիկներին, որոնք առաջին քայլերն են անում հայրենիքի պաշտպան դառնալու ճանապարհին։ Ներսե Սիվանյանն է պատմում։ Շարահրապարակում առաջին շարային քարիքներն անում նորակոչկները։ Դասը անցկացնող լեյտենանտ Մատենյանը ժամանակին ինքն էլ անցել այս շրջապուլը, պարտադիր ժամկետային զինծառայության ավարտին, սակայն վճռել ու շարունակել է այնիքի պաշտպանի առաքելությունը արդեն պայմանագրային շարքային զինծառայողի կարգավիճակում։ Սիրել եմ համազգեստը, սիրել եմ սպայի պատիվն ու արժանապատվությունը ու ուզեցել եմ միշտ դառնամ լավ սպա, ունենամ ենթակա ազնակազմ իմ ենթականներին ճիշտ ուսուցանեմ։ Առաջին լրջագույն ձեռքբերումը մասնակցությունն էր ցյուցազան մրցույթին։ Փորձությունը պատվով հաղթարած Ժիրայրը նկատում է, բաղձալի սև բերետին արժանանալու միակ տարբերակը ֆիզիկական ուժի եւ կամային որակների համադրումն է։ Կամք ավելի շատ։ Կամքի ուժ պետք ունենաս առաջինը, չկոտրվես։ Ֆիզիկապես կարաս հոգնես, բայց առաջին եթե հոգեպես հոգնեցիր, ավելի շուտ կպարտվես։ Հետագա տարիներին հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության զորավարությունների մեր երկիրը պատվով ներկայացած Ժիրայրը անցնում է անպատասխան դասժամերն ու պայմանագրային շարքային զինծառայությունից անցնում է սկզբում ենթասպայական, այլևէտև նաև սպայական ծառայության։ Կրթում ու իր օրինակով է պատրաստում ենթականներին։ Յուրաքանչյուր զինվոր պետք է իմանա իր խնդիրը, ինչի համար միշտ բացատրել եմ իմ օրինակով։ Եթե ես խաղաղ պայմաններ եմ չիմանամ իմ ենթակայի հնարավորությունները, ես պատերազմի ժամանակ չեմ կարա դա ճիշտ օգտագործել։ Պատերազմի երկրորդ օրը լեյտենանտի կոչմանն արժանացած սպան մասնակցել է հայնիկի պաշտպանության համար մղված թեժ մարտերին։ Զինվորների հետ ուսուսի հետ է մղել հակառակորդի գրողները։ Ասում է, պատերազմի դաշտում վկան է եղել զինվորների անznազողության այնպիսի դրվագների, որոնք երբեք չեր ակնկալի 18-ից 20 տարեկան տղաներից։ Որովհետև զինվորներ կային, որ խաղաղ պայմաններում ես իրանց նախատել եմ, իրանց կարգապահության համար, իրանց ֆիզիկականը թերագնահատել եմ, իրանց մասնագիտականը թերագնահատել եմ, բայց կռվի ժամանակ ինքը այդ զինծառայողը ինձ արդյունքներ ա ցուցաբերել, ինձ կարգապահվածքա ցույց տվել, որ դա ես ինձ հարց եմ տվել ինքս իմ մեջ, ուժել է զինծառայողն ա խաղ պայմանները, որ ես դիտողություն եի անել։ Ժիրայրը խոստովանում է, չի սիրում բարձրաձայնել պատերազմի հետ կապված հիշողությունների մասին, մինչդեռ առանձին իրադարձություններ այսօր էլ չսպիացող վերքի նման մտատանջում են իրեն։ Վիրավորներին էի տարհանում կրակային, կրակի այդ տակից, այդ զինծառայողը, որ ավտոյով իջնում էր, իսկ իր զինակից ընկերը փրկում էր իր զինակից ընկերոջ կյանքը, այդ զինծառայողը, որ իջավ ավտոյից, ես արդեն շատ դիր նայեմ էի այդ զինվորի ապրումներ, էլի այդ զինվորը գոռում էր, ասում էր «Կամանձիր ջան», ասում էր «Օգնեք», ասում էր «Ես վիրավոր եմ», ասում էր «Հասցրեք ինձ», ասում էր «Դու քեզի լավ պահի, ամեն ինչ նորմալ է, կհասցնենք էս առաջին ուժօգնությունը ցույց կտանք»։ Տեսախցիկի ներկայությունից փոքրինչ կաշկանդված լեյտենանտը չի խոսում նաև գործած սխրանքների մասին, դրանց մի մասը հասկանալի պատճառներով երբեք չի հանրայնացվի, այդքանով հանդերձ նրանց նազողությունն ու նվիրումը ըստ արժանվույն են գնահատվել բանակի ղեկավար կազմը եւ նրանց նազողության շնորհիվ ողջ մնացած զինվորները։ Առաջինը հելը կանգնել ու ասել է «ես գնում եմ»։ Մարտական գործողությունների ընթացքում լեյտենանտ Մատինյանը իր քաջությամբ, իր ոգևորվածությամբ, առանց որոշ չի չափազանցնելու, իր մարտական խնդիրը լիարժեք կատարել է։
Լեյտենանտ Մատինյանը բազմաթիվ զինծառայողների, վիրավոր զինծառայողների դուրս է բերել, փրկելով նրանց կյանքը, ինչի համար ներկայացված է վերադասարանատարությունը հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի պետական պարգևով պարգևատրվելու համար։ Հիմա էլ նոր դասակի իրամատար կոչում լեյտենանտ կոչում ստացած զինծառայող առավել անում, քան մենք պատկերացնում ենք։ Այսօր դասակի իրամատարը զբաղված է բանակն ու զորամասը համալրած նորակոչքների պատրաստությամբ։ Այս առումով ջիրայրը կարևորում է նաև զենքի կիրառմանը, դրա ճիշտ խնամքին վերաբերող գիտելիքների աղորդումը։ Դասաժամի ընթացքում, սակայն, նա զինվորներին է փոխանցում ոչ միայն չոր տեղեկություններ, այլև պարզ ու հանգամանալից նրանց է ներկայացնում այդ ամենի դերն ու նշանակությունը։ Բոլորս պետք է լուրջ վերաբերենք զենքին, որովհետև կրկի ժամանակ, կոնկրետ ես, բարեկամները, ոչ մեկ է պայք փոքը չի, կոնկրետ իրանց միշտ ասել եմ, միշտ հուշում եմ, տղերք, պատերազմը չի ավարտվել, մենք բոլորս զինվորական ենք, մենք պետք է 24 ժամ հասանելի լինենք պետության, պահպանության ու պաշտպանությանը։ Օրվա ավարտին հյուրընկալվեցինք Մատինյաների ջերմ ու հյուրընկալ օջախում։ Տանը հարազատներից, ստացված պատվոգրերից ու մեդալներից նոր մանրամասներ ենք պարզում մեր տեսանյութի հերոսի մասին։ Պարզվում է, ժիրերը մասնակցել և աչքի ընկել նաև ապրիլյան քառորդյա պատերազմին։ Տարիներ շարունակ առաջին պատվավոր տեղն է զբաղեցրել Հայաստանի քիքբոքսինգի առաջնություններում։ Ես ես դիպլոմը, որ վաստակել եմ, շատ դժվար եմ վաստակել, շատ քրտինք եմ թափել։ Հավաստագրերի շարքում ժիրերը առանձնացնում է հատկապես այս մեկը՝ հունական բանակի հատուկ նշանակության զորքերի պատրաստության կատադրոմոն դասընթացը բարյաջող հաղթարելու մասին հաստող վկայգիր է։ Ես շատը ոչ թե այս դիպլոմը վաստակել եմ իմ ֆիզիկականով, այլ շատը բանը վաստակել եմ իմ հոգեկան ապրումներով ու իմ կամային են կամքի ուժով եմ ես վաստակել, որովհետև կոնկրետ այս կուրսը, որ անցնում ես, շատը բարեհոգեբանական վիճակի վրա ազդում։ Իրանք քեզ հոգեպես կոտրում են, գիշերը կարող է ժամը 3-ին համեին մտցնեն ցեխաջուրը, որ պետք է պատրաստենես, որովհետև ցանկացած ժամի ցանկացած վարյանը պետք է խնդիր կատարի հետախույզը։ Մատինյանների օջախում պարզվեց նաև, որ ժիրայրի հետ միասին պատերազմի դաշտում կողքի կրվել են նաև նրա եղբայրը, հայրն ու մոր եղբայրը։ Տնօրենը հայրենիքի պաշտպան եղել ենք 90 թվից, մինչև 97 թիվը ծառայել եմ այն դիրքերը, չալերը։ Հպարտ ու հուզված հայրը շեշտում է, այդ օրերին ինքը շատ բան է տեսել ու ապրել, ամենից ոգևորիչն ու տպավորիչը, սակայն, որդու անմեկնելի խիզախությունն ու վիրավոր զինվոններին անվարան օգնության ասնելու պատրաստակամությունն էր։ Այս ամենի մասին չբարձրաձայնող համեստ միաժամանակ նաև պահանջկոտ լեյտենանտը շեշտում է, անկախ ամենիչից ինքն ու իր զինվորները այսօր էլ պատրաստ են պաշտպանելու հայրենիքի սահմանները։ Որովհետև մենք չունենք ուրիշ հայրենիք, չունենք ուրիշ երկընտրանք, մեր հողը, մեր հայրենիքը էս է, ուրիշ քայլ չունենք կատարելու։ Ներսես Իվանյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։ Ինչպես արդեն բազմիցս նշել ենք, այս պատերազմում զինված ուժերի բոլոր ստորաբաժանումները գործել են ազդվիրաբար և մարտական բարձր պատրաստվածությամբ։ Հակատանկային ստորաբաժանման զինծառայողները ռազմիդաշտում նույնպես արիությամբ են կրվել, պայքարել են փորձությունները հաղթահարելով և պատվով են կատարել առաջադրված մարտական խնդիրները։ Ներկայացվող տեսանյութը 3 հակատանկայինների և նրանց սխրանքների մասին է։ Քաջարի զինվորներ, որոնք ռազմիդաշտում միմյանց հուսադրել են, ուժ տվել ու կրվել մեկը մյուսի և բոլորի համար սկզբունքով։ Պատերազմից հետո մարտական ընկերները պարգևատրվել են մարտական խաչ շքանշանով և շարունակում են պատվով կատարել իրենց ծառայությունը։ Կորնետ հակատանկային մարտկոցի միանգամից 3 զինծառայողներ մարտական գործողությունների ավարտին արժանացան մարտական խաչ շքանշանի։ Սերժանտ Գարեգին Թորոսյանը այսուհետ մարտական խաչ առաջին աստիճանի ասպետ է։ Ավելի շատ ունես հպարտության զգացում, քանի որ քու կատարած աշխատանքի արդյունքում դու ոչ միայն բարձր ես պահում քո անունը, այլ նաև քո զորամասի և քո ամբողջ հայրենիքի տանուն ու պատիվն ես բարձր պահում։ Ավարտելով Մխիտար Հերացի բժշկական համալսարանը և ստանալով բժիշկ ատամնաբուժի մասնագիտություն, Գարեգինը որոշում է, որ իր առաքելությունը զինվորականությունն է։ 16 թվականից զինված ուժերի շարքերում են, իսկ 18 թվականից արդեն կոնկրետ այս կորնետ հակատանկային միջոցի վրա, որպես հաշվարկի հրամանատար։
Garegini arachin nashanakete egele tos, zaner heretana in hamakarke. Hajor tilachnernel hotsfelen chist hashvarki usara datoguzan arciuncum. Hashvark? Cornet hakatanka in martkozi avak leitenant Sarkis Grigorian u sergeant Armen Simoniana arjanatsan martakan hach yeskror tastijani shikanashani. El aveli parta voresnove sparkeve, irenit, te hainikin aveli ansne birabar tsarelu, te inchu voshnev zimborakan karka pahuzan amrapandman arumov. Կան նշանը ավելի շատ պարտավորեցնում է օրինակ ծառայել զինծառայողներին, կոնգերներին, մարդկոցում, քոկարկապահությամբ և պատրաստվածությամբ. Եթե Սարգիսը գերազանցությամբ ավարտելով Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանը հստակ գիտակցել է, որ զինվորական է դառնալու, ապա Արմենը լինելով քաղաքացիական մասնագիտության տեր 2016-ի ապրիլյան քարորիայից հետո է մտել զինված ուժերի շարքերը։ Տվյալ պահին սիրելով իմ զենքս կարելի ասել, որ շարունակեմ։ Պատերազմին ավելի համոզվանք, որ մեր զենքը իսկապես արտարացրեց իրեն։ Մարդկոցի հրամանատարի ներդրած ջանքերի շնորհիվ մեծ մասը, որ հաշվարկի հրամանատարները սկսած ինձնից որպես դասակ հրամանատար և մեր մյուս հաշվարկի անդամները կայացել են իրենց գործում և կարողացել են իրենց առջև դրված խնդիրները կատարել ավելի բարձր մակարդակով։ Տղաները ոչ միայն միասնական ծառայություն են տանում, այլ ընկերներ են կյանքում, ինչը ևս կարևոր հանգամանք է դժվարությունների հաղթարման ճանապարհին։ Մարտի դաշտում էլ այդ մտերմությունը շատ օգնել է մեզ, որպես ստորաբաժանում էլ ավելի կայացած մեր խնդիրները կատարելուն։ Առաջին հերթին յուրաքանչյուր զինծառայող մտածել է իր կողքի զինծառայողի, իր ընկերոջ մասին, նոր իր դրամարել ունեցել ենք նման արդյունքներ։ Հակատանկային ստորաբաժանման կազմով հաշվարկի հրամանատարների հետ խոցվել են տանուր արմամ 60-ից ավելի նշանակետեր։ Հիմա այս մարտական փորձը, որ ունենեց մեր զինծառայողները, կոլեկտիվը, պետք է այդ փորձը փոխանցենք նոր եկած, նոր համալրած զինծառայողներին, ինչպես նաև կատարելագործենք մեր ունեցած գիտելիքները, հմտությունները ու ամեն հաջորդ օրը պետք է օգտագործենք այլ ավելի պատրաստ լինելու համար։ Կրակային խոցման հիմնական ու կարևորագույն միջոցը հրետանին է, ինչ նաև ապացուցվեց այս պատերազմի ընթացքում։ Հակառակորդի անհավանական հրետակոծության պայմաններում մեր հրետանավորներն ու հակահրետանին արել են առավելագույնը դրեցնելու թշնամու կրակը։ Եվ կատարել են իրենց առջև դրված մարտական խնդիրը, ասեմ ավելին, իրենք ունեցել են բարձր արդյունք, սպասվածից առավել բարձր արդյունք։ Մարտի առաջին իսկ օրվանից կատարել են, արել են անհնարինը և ողջ կազմով վերադարձել են իրենց մշտական տեղակայման վայր։ Չնայած նրան, որ պատերազմը սպիներ է թողել, այնուամենայնիվ ապագայի նկատմամբ կա հավատ ու վստահություն։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։Թողարկման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք կարևոր իրադարձությունների համարոտ և մեկ տեսաշարով։ Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս, պետական և ռազմական գործիչ Վազգեն Սարգսյանի ծննդյան տարեդարձի արթիվ մարտի 5-ին Պաշտպանության նախարար Վաղարշ Քարությունյանը բարձրաստիճան զինվորականների և երկրապահ կամավորականների միության վարչության անդամների ուղեկցությամբ այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն։ Արարողության մասնակիցները ծաղիկներ են խոնարհել Սպարապետի և հայրենիքի անկախության համար իրենց կյանքը զոհաբերած հայրենիքի շիրիններին։ Սպարապետ Վազգեն Սարգսյանի հիշատակին նվիրված ոգեկոչման միջոցառումը տեղի ունեցել նաև նրա անունը կրող կրթոջախում։ Ռազմական համալսարանի ղեկավար կազմն ու կուրսանտները հարգանքի տուրք են մատուցել և ծաղիկներ խոնարել նրա կիսանդրու մոտ։ Գյումրու ֆոտոն վարժարանում ի հիշատակ Արցախյան երկրորդ պատերազմի մասնակիցներ սերժանտ Ալբերտ Նազարյանի և մայոր Արմեն Գրիգորյանի կրթոջախի ռազմագիտության դասարանն անվանակոչվել է նրանց անուններով։ Անվանական հուշատախտակը բացել են հերոսացին մայրերը։ Ալբերտին ու Արմենին միավորում է այն, որ երկուսն էլ անբարան գնացել են թշնամուն ընդառաջ հանուն հայրենի երկրի։ Վարժարանի սաները ավակների սխրանքի ու փառքի մասին խոսելով ևս մեկ անգամ կրկնել են. «Տղաներ, ձեզ բացակա չենք տնի»։
Պաշտպանության նախարարն այս շաբաթ աշխատանքային այցով եղել է 5-րդ զորամիավորումում։ Զորամիավորման հրամանատարությունը նախարարին զեկուցել է, որ պատասխանատվության տարածքում գտնվող բնակեցերում մարտական հերթապահությունը շարունակվում է սահմանված կարգով, սահմանագոտու վստահված հատվածում միջադեպեր չեն գրանցվել։ Տեսադիտարկման համակարգերի արդյունքներով եւս հակառակորդի զինված ուժերի էական շարժ կամ անձնակազմի մարտական վիճակի վերելու նախանշաններ չեն արձանագրվել։ Վաղ Արշակարությունյանը հետաքրքրվել է մարտական հնակետերում դիրքապահների հերթապահության կրման պայմաններով հանձնարարականներ տվել թերությունների վերացման վերաբերյալ։ Հատուկ նշանակության զորամասերից մեկում նախարար Հարությունյանը խորհրդակցություն է անցկացրել զինված ուժերի գլխավոր շտաբի հետախուզության գլխավոր վարչության պետ գեներալ-մայոր Արաքել Մարտիկյանի եւ զորամասի հրամանատարական կազմի հետ։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը բարձր է գնահատել հայրենիքի պաշտպանության գործում զորամասի անձնակազմի, մասնավորապես նախկին հրամանատար Հայաստանի ազգային հերոս գնդապետ Վահագն Նասատյանի ներդրած ավանդը, հետաքրքրվել զինծառայողների մարտական պատրաստությամբ։ Գեներալ Արաքել Մարտիկյանը եւ զորամասի հրամանկազմը պաշտպանության նախարարին են ներկայացրել անձնակազմի մարտական պատրաստության բարձրացմանը միտված պլանային եւ արտապլանային միջոցառումներն ու դրանց իրականացման ընթացքը։ Վաղ Արշակ Հարությունյանն այս շաբաթ հանդիպել է նաև Հայաստանի և Ռուսաստանի զինված ուժերի զորքերի միացյալ խմբավորման ու զինված ուժերի գլխավոր շտաբի ռադիոէլեկտրոնային պայքարի զորքերի վարչության հրամանատարական կազմի հետ։ Նախարարին են ներկայացվել ենթակա ստորաբաժանումների գործառույթները, ընթացիկ քննիռներն ու ուսումնական տարվա պլանային միջոցառումները։ Հրամանատարական կազմին տրվել են համապատասխան ցուցումներ և հանձնարարականներ։ Մարտի 5-ին Պաշտպանության նախարարը հանդիպել է զինված ուժերի պատրաստության գլխավոր վարչության և ենթակա վարչությունների ու բաժինների անձնակազմերի հետ։ Վաղ Արշակ Հարությունյանին ներկայացվել են անձնակազմի աշխատանքային պայմանները, ընթացիկ խնդիրները, պլանային միջոցառումներն ու առաջիկա ծրագրերը։ Հաջորդիվ նախարարը շրջայցը կատարել զինված ուժերի գլխավոր շտաբի զորքերի ծառայության և զինվորական ծառայության անվտանգության ապահովման վարչությունում, քննարկել զորքերի ծառայության հիմնական միջոցառումների պլանավորումը, զորքերում ներքին, պահակային ու կայազորային ծառայություններին զինծառայության անվտանգության ապահովմանը վերաբերող հարցեր։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում են հյուրընկալվել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի և Արմենա Քամփերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանի աղջիկ կուրսանտներն ու Արցախյան պատերազմին մասնակցած կին զինծառայողները։ Կանանց տոնի արթիվ պաշտպանական գերատեսչության ղեկավարը աղջիկ կուրսանտներին պատվոգրեր և նվերներ է հանձնել։ Արցախյան պատերազմին մասնակցած կին սպաներին էլ նախարարը պարգևատրել է Գարեգին Նժդեհ և Վազգեն Սարգսյան մեդալներով։ Վաղ Արշակ Հարությունյանը բարձր է գնահատել ծառայելու կանանց պատրաստակամությունը, շեշտելով, որ կրթությունն է այն հիմնասյունը, որով պետք է առաջնահերթ զինել բանակը։ Արցախյան վերջին պատերազմում միայն տղամարդիկ չեն, որ աչքի ընկան իրենց սխրանքներով։ Այսօր թերևս ճիշտ ժամանակն է գնահատելու և արժևորելու նաև խիզախ հայուհիներին, որոնք նույնպես անմնացորդ նվիրումով պայքարեցին հանուն հայրենիքի, կամավոր մեկնեցին ռազմաճակատ և զենքը ձեռքին խրամատում ապացուցեցին, որ տղաների հետ հավասար պատրաստ են ծառայության դժվարությունները կիսել ոչ միայն խաղաղության ժամանակ, այլև պատերազմի օրերին։ Լեյտենանտներ Սեդա Գևորգյանն ու Անժելա Սարգսյանը մեր բանակի նորավարձ սպաներից են, որոնց ծառայողական կարճ ուղին արդեն մարտական փորձառություն ունի։ Արցախյան ծանր մարտերի ամենաթեժ ուղություններում նրանք մարտնչել են արիաբար և այսօր էլ մարտական տրամադրությամբ ծառայում են հայրենիքին։ Բանակի կանացի հմայքը պատերազմից առաջ և հետո ներկայացվող տեսանյութում։ Չէի պատկերացնում, որ նոր դարձած լեյտենանտ պիտի լինեմ ու պատերազմի մասնակցեմ։ Սեդա Գևորգյանը մեր բանակի նորավարտ սպաներից է, նորավարտ, բայց արդեն պատերազմական փորձով ու մարտական կենսագրությամբ։ Այդ օրերից ամենաշատը, որին մեջ տպավորվելա, եղել է ռմբակոծությունները, աթսեի հարվածները մի քանի անգամ մեր վրա են կրակել մեր ուղությամբ։ 44 օրյա ծանր մարտերն արդեն անցյալում են, սակայն պատերազմական հուշերն ու մարտական դրվագները Սեդայի մտքում դեռ թարմ են։ Լեյտենանտ Գևորգյանը Արցախյան ռազմաճակատ կամավոր մեկնած հրետանավորներից է։ Իհարկե համարձակ որոշում էր, որը երիտասարդ խիզախ հայուհին կայացրեց առանց վարկյան անգամ երկմտելու։ Խուսափելով ոչ մի պատճառ չեմ ունեցել, բայց մեկնել եմ ու ոչ մի վարկյան չեմ մտածել, որ վերադառնալու եմ։ Ու ամեն օրը համարել եմ, որ լինելու է վերջինը, բայց մտածել եմ, որ գոնե ազգի համար հիշվող ինչ-որ մի բան կարողանամ անել։ Եթե նույնիսկ նորից պատերազմ սկսվի, միանշանակ մեկնելու եմ։ Գազի։
Սեդայի անսպառ նվիրվածությունն իր մասնագիտությանն ու հայրենիքի պաշտպանության գործին ընդգծվեց դեռ ուսումնառության ավարտին, երբ որպես մեկնարկային ծառայության վայր նա կամավոր ընտրեց մարտական հերթապահություն իրականացնող զորամասերից մեկը։ Այդ որոշման համար, ինչպես ինքն է շեշտում, երբեք չի զղջացել, և պատերազմից հետո հատկապես ավելի մեծ պատասխանատվությամբ ու նվիրումով է կատարում դասակի հրամանատարի պարտականությունները, իր ենթակա անձնակազմին ուսուցանելով այն ամենը, ինչը կարևոր է հրետանավորի գործում։ Հրետանավորի համար կարևոր է ուշադրությունը, լրջությունը, հավաքվածությունը ու վատ հրետանավոր չի լինեն, բոլորն էլ պետք է լինեն պատրաստված։ Լեյտենանտ Անժելա Սարգսյանը նույնպես Արցախյան վերջին պատերազմի կամավորներից է, որն իր ծառայողական ուղին նախորդ հերոսուհու պես որոշեց սկսել սահմանային զորամասից։ Շատ կարևոր եմ համարում այս գործը ու շատ մեծ սիրով եմ կատարում, շատ մեծ սիրով ընդգրկվում եմ արտական հերթապահության և պաշտպանում մեր երկրի սահմանները, որովհետև մտածում եմ, որ բոլորս անկախ սեռից պետք է օգուտ տանք մեր պետությանը, մեր երկրին։ Անժելան դասակի հրամանատար է, մարտական հերթապահության մեջ կամավոր ընդգրկված սպա, որի ենթակա ստորաբաժանման կազմում պայմանագրային զինծառայողներ են։ Բոլորը արդեն ընդունում են իրենց որպես հրամանատար ինձ, ընդունել են շատ լավ, հենց սկզբից, երբ որ եկել եմ։ Երիտասարդ հրամանատարը չի թաքցնում, դժվարություններ իհարկե կան, սակայն ամեն ինչ հաղթահարելի է, երբ կա կուր միասնություն ու մեկը մյուսին օգնելու պատրաստակամություն։ 14 օր լինում եմ մարտական դիրքերում, բայց անձնակազմի, եթե անձնակազմը լավն է լինում, անձնակազմի հետ շփումը եթե ստացվում է, ոչ մի դժվարություն չի լինում, եթե դժվարություն լինում է, իրենք օգնում են ինձ հաղթահարել, ինչով որ ես եմ կարողանում, ես եմ իրենց օգնում, գիտելիքների առումով միշտ պատրաստ եմ փոխանցել իմ ստացած գիտելիքները իրենց։ Արդյունքները գերազանց են, ես եւ հրամանատարությունը արդյունքներից շատ գոհ ենք։ Սա ընդամենը մեկ տարի առաջ էր, երբ մոտոհրաձիկ կուրսանտ Սարգսյանը զորավարժարանում ճամբարային հավաքի էր մասնակցում, մասնագիտական հմտությունները կատարելա գործելու նպատակով։ Այսօր արդեն ուսումնառության 4 տարիներին ձեռք բերած մասնագիտական փորձն ու գիտելիքները երիտասարդ սպան ենթականներին է փոխանցում։ Հրաձգություն վարում եմ միայն պարապմունքի ղեկավարի հրամանով։ Ուսումնական անվանում լեյտենանտ Սարգսյանի ղեկավարմամբ գործնական հրաձգության պարապմունք է։ Դեպի նշանակված դիրքերը, առաջ։ Անձնակազմը զբաղեցնում է նախանշված տեղերը և անցնում ուսումնական առաջադրանքի կատարմանը, կրակ հրամանը լսելուն պես արագ ու դիպուկ խոցելով թիրախները։ Կրակ։ Ջոկ, կենտրոնացված կրակ։ Պատերազմ տեսած Անժելայի խոսքով, հետպատերազմյան ժամանակաշրջանի յուրաքանչյուր օրն ու ժամը պետք է ծառայեցնել նոր գիտելիքներով ու հմտություններով զինվելու գործին։ Այդ գիտակցումով էլ շարունակում է ծառայել հայկական զինված ուժերում։ Նպատակ ունեմ բարձունքների հասնել զինվորական գործում ու բնականաբար, եթե Աստված ոչանի, նորից պատերազմ լինի, նորից պատրաստ եմ կամավոր մեկնելու առաջնագից, լինելու իմ ենթականների կողքին։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Պատերազմի թեժորերին օրհասական պայքարի մյուս ճակատն էլ հոսպիտալներն էին, որտեղ կռիվը զինվորի կյանքի փրկության ու առողջության համար էր։ Սպիտակ բանակի մարտիկները, ռազմական բժիշկները հավատարիմ իրենց երկու երթմանն էլ անմնացորդ նվիրումով լցվեցին կյանքեր փրկելու առաքելությանը։ Ռազմական բժիշկների պայքարը դեռ չի ավարտվել, քանի դեռ կան նույնիսկ մեկ չապակինված զինվոր։ Զինուժի տաղավարում մեր գործընկերը հյուրընկալել է զինված ուժերի զորամասերից մեկի բժիշկներին, որոնք նույնպես 44-օրյա պայքարի ընթացքում ոչ մի վարկյան չեն լքել բժշկական մարտադաշտը։ Զավեն, խնդրեմ, դուք եթերում եք։ Բարի երեկո, Զինուժի տաղավարում այսօր իմ հյուրը կանայք են։ Զինված ուժերի զորամասերից մեկի բժիշկ կապիտան Լիլիթ Թարոյանը և նույն զորամասի դեղատան պետ ավակ սերժանտ Ժաննա Ավանյանը։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Նախ գալիք կանանց միջազգային նորվակապակցությամբ ցանկանում եմ ձեզ շնորհավորել, մաղթել քաջ առողջություն, հաջողություններ անձնական կյանքում և ծառայության մեջ։ Դուք վերադարձ հրամանատարության կողմից ներկայացվել եք պետական պարգևների։ Ինչպիսին էին ձեր զգացումները, երբ իմացաք դրա մասին։ Առաջի զգացողությունը հպարտությունն էր պարգևի ստանալու կապակցությամբ, երկրորդը պատասխանատվության և պարտականության ծանրությունը պարգևի կրելու կապակցությամբ, և երրորդը ծանրագույն ցավ, որ պարգևի մեջ
շոշափում է պատերազմանունը։ 44-օրյա պատերազմի ընթացքում դուք Արցախում էիք։ Ինչպես հայտնվեցիք Արցախում։ Զորամասին դուրս բերելու հրամանից հետո, որպես բույս ծառայության ապահովում, բոլորս պետքա գտնվենք այն վայրում, որտեղ գտնվելու են մեր զինվորները եւ մեր բոլոր անձնակազմը։ Բոլորով եղել ենք միասին, եղել ենք թիկունքի ղեկավարման կետում, դրանից հետո եղել ենք զինվորների հետ հրամատներում ու մասնակցել ենք վիրավորների դուրս բերմանը հիմնականում, արագ կազմակերպելու համար, առաջի բուժօգնություն ցույց տալու համար և տարհանման համար։ Ականատես եղանք շատ ծանր պահերի, բայց ամեն դեպքում կարողացանք նաև այդ պատվով դուրս գալ, չթողել ոչ մի վիրավորի դաշտում, չթողել ոչ մի մահացածի դաշտում, հնարավորինս սահմաններում կարողացանք փրկել նրանց, ովքեր վիրավոր են ու ովքեր դեռևս ապրում են։ Իմ վրա նաև դրված էր դեղորայքի ապահովումը, իմ պարտականության մեջ էր մտնում։ Ես ապահովել եմ բոլոր բուժակներին, բոլորին դեղորայքով և նաև օգնել եմ, գտնվել եմ այնտեղ, որ վիրավորներին դաշտից ինչքան հնարավոր է արագ և ինչքան հնարավոր է էֆեկտիվ հանենք և օգնություն ցուցաբերենք։ Արցախի որ հատվածում էիք հիմնականում և դաշտային հոսպիտալ էր, թե անմիջապես զորքի հետ էիք դուք։ Զորքի հետ։ Հոսպիտալում չեք եղել դաշտ։ Չէ, հոսպիտալում չենք եղել, զինծառայողներին դաշտից միանգամից տեղափոխել ենք հոսպիտալ։ Ինչպիսին էր վիճակը մարտի դաշտում, ինչ ծանրաբեռնվածության մասին էր խոսքը։ Մեր գտնվել օրերը շատ հրետակոծությունը սարսափելի էր։ Հետ սկզբից էիք պատերազմի այնտեղ։ Չէ, սկզբից մեր, երբ որ մեր զորքն արդեն եղել պատերազմի դաշտում, սկզբից եղել ենք։ Երևի բոլոր զինատեսակները, ինչը որ մենք ծանոթ էինք, գոնե գիտեինք, բոլոր զինատեսակներից կրակվելա, բոլոր եւ հակառակորդի կողմից եւ մեր կողմից։ Առաջի պահին շատ դժվար էր կողմնորոշվել, որ կողմի կրակոցի ժամանակ ինչ լսելուց մենք պետքա մտնենք հրամատների մեջ, դիրքերի մեջ, բայց ժամերի ընթացքում մենք դրան էլ ընտելացանք։ Շատ լավ, դուք ինչ կասեք, Ժաննա, ինչ տեսակ դուք պատերազմի ժամանակ։ Տեսա մեր երիտասարդ զինվորների աչքերում քաջություն, ես նման բան չէի սպասում նման երիտասարդ երեխեքից, որ կարող են իրանք այդքան բան անել իրանց ընկերների համար, իրենց սպաների համար։ Մի ուրիշ զգացողություն էր, երբ որ ընկերը ընկերոջը օգնում է իր կյանքի գնով։ Իհարկե մեր համար էլ էր շատ շոկային վիճակ այնտեղ գտնվելը։ Երևի թե մենք էլ չենք զգացել էլի այդ պահին ինչ ա կատարում, ուղղակի պայ ազդեցության տակ արել ենք այն հնարավորը, ինչ որ կարելի էր անել։ Եվ ընդհանուր առմամբ պատերազմը ձեզ ինչ տվեց մասնագիտական առումով, որպես բժիշկ, կամ միգուցե տարավ պատերազմը։ Առաջի հերթին ամրապնդեց մեր հավատը և մեր զինվորի, և մեր սպայի, և մեր ղեկավարության նկատմամբ։ Պատերազմի դաշտում խաղաղ պայմաններում մի քիչ սպաներ այդքան էլ հակված չեն բժշկական օգնություն ցույց տալու, ոչ է զինվորներն են հակված փոխօգնության կարգով իրար ինչ-որ օգնություն ցույց տալու, բայց պատերազմի դաշտում այդ ամեն ինչը այլ կերպ էր։ Յուրաքանչյուր զինվոր, ով ունեցել է խնդիր վիրավորման, անպայման հիշել է իր կողքի զինվորին, նշվելա, որ կողքից զինվորը ունեցելա այս վիրավորումը, այս բեկորային վիրավորումը, նշվում էր, որ ես ինչ մարդը արուն էր գալիս, մի խոսքով, ու տարբերություն չի եղել, ով ումա օգնություն ցույց տվել, զինվորը սպային, թե սպան զինվորին։ Բոլոր հնարավոր ճանապարներով դուրս են բերվել մարտի դաշտից բոլորը։ Ինձ տվեց կյանքը գնահատելու հնարավորություն, նաև հարազատների բոլոր մտերիմներից, բոլոր ընկերներին, բոլորին գնահատելու, որ ամեն կյանքը կարճ է, այսինքն ակնթարթը, որ ամեն մի վարկյանը չսպասենք, թե ինչ-որ մի պահի, որ նոր մարդկանց օգնենք, ամեն պահի պետք է բոլորի կողքին լինել։ Շատ լավ, շնորհակալություն, եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ գալիք կանանց միջազգային նորվա կապակցությամբ եւ մաղթում եմ հաջողություններ։ Շնորհակալություն։ Խաղաղություն ամենակարևորը, կհանդիպենք։
Այն որ կանայք եւ աղջիկները զինվորական միջավայրում ուրույն դերակատարում ունեն ընդգծվել է բազմիցս եւ կարծրատիպեր կոտրելու բազմաթիվ օրինակներով։ Այսօր իգական սեռի շատ ներկայացուցիչներ վճռականորեն զինվորական դառնալու եւ հայրենիքի նորօրյա պաշտպանը լինելու ցանկություն են հայտնում։ Անհերքելի փաստ է, որ լավ զինվորական դառնալու կարևոր գրավականը ակադեմիական կրթությունն է, որն այս դեպքում ապահովում են ռազմական կրթօջախները, որտեղ էլ կոպվում, կրթվում եւ զինվորական առաջին քայլերն են անում մեր բանակի ապագա հրամանատարները։ Ռազմական համալսարաններում սովորող աղջիկները նույնպես շատ շուտով կհետևեն իրենց ավակ ընկերների օրինակներին եւ հայրենիքին անմնացոր ծառայելու երդում կտան։ Կարևորը առաջինը այդ հոգու ամրությունը պահել, չհուսահատվել։ Մելանի Ասլանյանն ավիացիոն համալսարանի կուրսանտ է, ԿԱՊԻ ֆակուլտետի 5-րդ կուրսում է սովորում։ Ամեն օր ռազմական բուհ ոտք է դնում գիտելիքների եւ հմտությունների պաշարը հարստացնելու նպատակով։ Վստահ է, հիմա առավել քան երբևէ գիտելիք եւ նվիրում է պետք բանակը ոտքի հանելու եւ առաջ շարժվելու համար։ Թե լավ թե վատ օրեր ենք ունեցել, բայց հայազգը միշտ ուժեղ է եղել եւ ամեն ինչի միջով կարողացել է անցել։ Իսկ մեր համախմբվածությունը, մեր ամեն ինչը, մեր գիտելիքը մեզ անպայման կհասցնի մեր լավ օրերին։ 19-ամյա աղջկան զինվորական կյանք է բերել ընտանեկան չընդհատվող ավանդույթը, հերթափոխը վերցնելու իրենց ժամանակն է։ Ինքն էլ եղբայրն էլ մեր բանակի ապագա սպաներ են։ Իմ հայրիկը զինծառայող է, մեր ընտանիքը զինծառայողների ընտանիք է։ Այդպես փոքր ժամանակվանից սերը եղել է, ու այդպես երբ որ որոշեցի, որ ուզում եմ ռազմական ուղղությամբ շարունակել իմ ուսումը, ընտանիքս իմ կողքը կանգնեց, ու այդպես եկա ընդունվեցի, որոշեցի ռազմական ԿԱՊԻ տեխնիկա մասնագիտությունը ընտրեմ։ Համազգեստին գերազանցիկի կրծքանշանն է կուրսանտական նստարանին Մելանյան ապացուցեց, որ տղաների հետ հավասար կարող է հաղթահարել բոլոր դժվարություններն ու պատրաստ է լիարժեք ծառայել։ Դուրս գալիս էր տեխնիկական ինչ-որ միջոցների հետ գործ ունենալ, ինչպես նաև կարևորեցի, որ առանց ԿԱՊԻ հնարավոր չէ ընդհանրապես զորքերի կառավարումը։ Հայրենիքին ծառայելը դա մասնագիտություն չի, դա պարտքա, որ յուրաքանչյուրս կարող են կատարել։ Համարա Գարամովան հակաօթային պաշտպանության ֆակուլտետի կուրսանտ է, զինվորական դառնալու որոշումը կայացրել է վերջին դասարանում։ Նույնիսկ ընտանիքի համար անսպասելի ընտրությունը Թամարային մեկը միշտ կապել է բանակի հետ։ Մտածում եմ, զինվորական որոշակի մասնակցություններ կան, որոնք աղջկան ոչ այդքան սազական են եւ ոչ այդքան հարմար։ Եվ դրա համար ես ընտրել եմ հակաօթային պաշտպանության մասնակցությունը։ Համարայի խոսքով Ոսման 4 տարիների ընթացքում ինքն այստեղ հասցրել է շատ բան սովորել։ Վստահ է, ստացած գիտելիքներն ու մասնագիտական հմտությունները կկարողանա ծառայեցնել հայրենիքի անվտանգությանն ու ամբողջականությանը, որոնց գլխավոր երաշխավորը հայկական բանակն է։ Ծառայությունը շարունակելու են որպես կայանի պետ, աշխատ բնականաբար ենթականներում լինելու են նաև տղաներ, իսկ թվում է նրանց հետ աշխատելը հեշտ կստացվի, քանի որ այս 4 տարիների ընթացքում փորձես ձեռք բերում, ճանաչում ես տարբեր բնավորությունների տեղ տղաների։ Ոսման ընթացքում խոչընդոտներ շատ չեն եղել, ասում է Թամարան, որոշ դժվարությունները էլ հաղթահարել է կուրսանտ տղաների օգնությամբ, որոնց ուշադրության կենտրոնում իրենք մշտապես են։ Տղաները իրենք են ստիպում, որ մենք մնանք այսպես ասած նուրբ եւ չկորցնենք մեր կանացության գծերը։ Կա մի կարծրատիպ, որ կնոջ տեղը թիկունքում է, այլ ոչ թե զինվորի կողքին կանգնած, եւ ես ու իմ նման շատերը եկել ենք այդ կարծրատիպը կոտրելու համար։ Ինգա Եփրեմյանը Վազգեն Սարգսյանի համար ռազմական համալսարան է ընդունվել նախորդ տարի։ Մինչ այդ սովորել ու գերազանցությամբ ավարտել է Արցախի Քրիստափոր Իվանյանի համար ռազմամարզական վարժարանը։ Ինգա մոտոհրաձգային ֆակուլտետի կուրսանտ է։ Ընդունվել եմ հետախուզություն բաժին, առողջական խնդիրներից ելնելով փոխել եմ մոտոհրաձիգ։ Մասսավորում եմ առաջին կուրսում, արդեն 8 ամսվա ուսանող եմ։ Աղջիկը ծնունդով Արցախից է, հայրն Արցախյան առաջին պատերազմի մասնակից է, եղբայրը երկրորդ։ Պատերազմի օրերին ինքն էլ առաջնագիզ մեկնելու հրամանի է սպասել։ Եղբայրս պատերազմի մասնակից էր, այս 20 թվականի պատերազմին, եւ միշտ երկու զենքով էր տուն գալիս, ու միշտ կատակով ասում էր, որ մեկը քո համար եմ վերել։ Եվ միշտ պատրաստ էի զենքը վերցնելու գնալուց, սակայն թույլտվություն չունեի։ Այդ ֆիբրատիշիցիցոտերիստաբեգո։ Ինգայ Արոնյան բուհում հագեցած է օրվա մեծ մասը, նա ռազմական պատմություն է ուսումնասիրում, պատրաստվում է մասնակցել ԱՊՀ պետությունների շրջանակում անցկացվող օլիմպիադայի։ Մասնակցում եմ ԱՊՀ պետությունների մեջ տեղի ունեցող մրցման, որը տեղի ունենալու Բելարուսիայի Բրեստ քաղաքում ռազմական պատմությունը առարկայից, եւ իմ նպատակն է
Իհարկե իմ երագույնը ծածանել այնտեղ։ Գնում ենք այնտեղ մասնակցելու եւ ապացուցելու, որ հայը երբեք իր գլուխը չի կախելու։ Մարտա ֆիզիկական տարբեր միջավայրերում կողմերի ընդգրկուն հակամարտությունն է։ Պետք է սիրել մասնագիտությունը, դա ամենակարևորն է դա։ Մելանիան զինվորական մասնագիտությունը ծննդավայր Տավուշը պաշտպանելու վճռականությամբ է ընտրել եւ ընդունվել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան։ Լինելով Տավուշի մարզից, կրակային գոտում անընդհատ փոքրուց լսելով այդ կրակոցի ձայները, այդ ամենը ինձ ավելի է ոգևորվել, որպեսզի ես գամ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան եւ այստեղ ուսումը շարունակեմ։ Զինվորական կյանքում առաջին քայլերն անող աղջիկը նույնպես մոտոհրաձիկային ֆակուլտետում է սովորում։ Առաջին կուրսում մասնագիտական շատ առարկաներ դեռ չի հասցրել ուսումնասիրել։ Ես ընտրել եմ մոտոհրաձիկի մասնագիտությունը, քանի որ իմ համար այն ավելի շատ հետաքրքիր է իր գործնական պարապմունքներով, թեկուզ եւ լսարանային պարապմունքներով, քան մնացած մասնագիտությունները, եւ միայն պատկասնեմ ինձ մոտոհրաձիկի մասնագիտության մեջ։ Մելանիան խոստովանում է, զինվորական միջավայրին ինտեգրվելն իր համար դժվար է եղել, բայց ավակ ընկերների շնորհիվ ամեն ինչ հաղթահարել է։ Դժվարություններ շատ կան, բայց իմ կողքին կանգնած են բոլոր կուրսեցիները եւ ամեն հարցով ինձ օգնում։ Մելանիան, Թամարը, Ինգան, Կրտսեր Մելանիան միմյանցից շատ տարբեր աղջիկներն այսօր մեկ միասնական նպատակ ունեն՝ տեսնել բանակը վերակազմավորված, վերազինված, ամբողջովին վերականգնված ու անընդմեջ զարգացող, եւ այդ գործում իրենց փոքրիկ ներդրումն ունենալ՝ կանգնելով պատերազմի կրակներով անցած զինվորի ու սպայի կողքին։ Լաուրա Մամյան, Արշակ Խաչատուրյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։ Եթերում զինուժն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում, բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։